Պարոն Գիլոյան, հենց նոր դուք դիտեցիք Ոսկեդուբել ֆիլմի պրեմիերան եւ կցանկանայի ձեր տպավորությունների մասին կիսվեիք։ Հիմա դժվար է խոսելը, իսկապես, որովհետև շատ էմոցիա կար, շատ հուզիչ էր, շատ ազնիվ էր, շատ հայեցի էր։ Որտեղ։ Լավ էր, լավ էր նկարած։ Իսկապես հուզական էր ու ճիշտ բարի ձևով զեղծված չէր, պճնած չէր, արած էր այն, ինչ եղել է։ Մենակ ես չգիտեմ այդ արձանի հետևի ութի գրելը ճիշտ էր թե չէ, ես դա չգիտեի, բայց մնացածը շատ լավն էր։ Պարոն Գիլոյան, ձեր հուզմունքը, ձեր իսկապես անկեղծ արցունքները ես տեսա, դա կապված էր ազնվության, պատմության եւ մեր հուշերի հետ, թերևս։ Ոյ, հա, իսկապես լավն էր։ Շնորհակալ եմ։ Հետո կխոսենք։ Շնորհակալ եմ։